Ողջույն սիրելի ընկերներ, այսօր խոսելու ենք մեր շատ սիրելի կույսերի 2026 թվականի կանխատեսումների մասին, ինչու չէ նաև դրան ավելացրած նաև հունվար ամսվա մանրամասն նկարագիրը։ Սիրելի կույսեր, ձեզ համար հունվար ամիսը բավականին դրական էներգետիկայով ամիս է, նախ այն պատճառով, որ փետրվարին արդեն ունենալու ենք որոշակի լարվածություն կապված խավարումների հետ, սիրելիներս, եւ բացի դրանից հունվարը ձեր ուշադրությունը ավելի շատ կենտրոնացնում է փոքրիկ ուրախությունների վրա, որոնք կան ձեր 5-րդ ոլորտում։ Իսկ ամսվա երկրորդ կեսը ավելի շատ ուշադիր կլինեք աշխատանքային հարցերի նկատմամբ։ Բացի դրանից հունվար ամիսը առանձնանում է նրանով, որ հունվար ամսվա ընթացքում ունենք մոլորակային կուտակումներ, նախ 5-րդ ոլորտում, այնուհետև 6-րդ ոլորտում, եւ այստեղ շատ մոլորակներ միանում են միմյանց հետ։ Սիրելիներս, երբ մոլորակները միանում են, այսինքն մոլորակների միություն է տեղի ունենում որևէ նշանի տակ հենց նույն աստիճանում, նշանակում է մոլորակները իրար են փոխանցում իրենց էներգիաները եւ այստեղ կրկնապատկվում է նրանց տված էներգիան։ Դե ինչ, հունվարի 1-ից Մերկուրի մոլորակը տեղափոխվում է ձեր 5-րդ ոլորտ եւ այստեղ կույսերի մոտ կարծես թե սկսվում է բավականին ակտիվություն կապված երեխաների հարցերի հետ, կապված հանգստի մեկնելու ծրագրերի հետ, միգուցե նաեւ կապված ստեղծագործական աշխատանքի հետ։ Մերկուրին ձեր գլխավոր մոլորակն է եւ այն ձեզ տալիս է այդ տրամադրվածությունը։ Ամսի 3-ին սիրելիներս լիալուսին է տեղի ունենում ձեր 11-րդ ոլորտում եւ նշանակում է այս օրերին ինչ որ մի հարց, որը կար կապված միգուցե ընկերներից ինչ որ մեկի հետ, կար կապված աշխատավայրում կոլեկտիվի հետ, կար կապված, ասենք, on-line հարթակում ինչ որ շփումների հետ, այստեղ կարծես թե վերջակետ եք դնում։ Հնարավոր է, եթե դուք ունեք on-line բիզնես, ապա այդ բիզնեսի հետ կապված որոշակի արդյունքներ կստանաք։ Բացի դրանից, սիրելի կույսեր, 11-րդ ոլորտը սա խմբակներն են, դասընթացներն են, այսինքն այնտեղ որտեղ շատ մարդիկ են հավաքվում եւ հնարավոր է ինչ որ բանի մասնակցում եք, ապա ամսի 3-ին կվերջանա ձեր դասընթացը։ Ամսի 6-ին սիրելիներս ունենք Արև Վեներա միությունը ձեր 5-րդ ոլորտում, տեսեք, սա արդեն առաջին միությունն է եւ այն բերում է ուրախություն ձեր կյանքում։ Սակայն ձեզ համար առավել կարևոր կլինի ամսի 8-ի Վեներա Մարս միությունը։ Սիրելի ընկերներ, Մարսը եւ Վեներան համարվում են հակառակ սեռի էներգիաների մոլորակներ եւ երկու, կարելի ասել, անվերջ սիրահարներ երկնակամարում։ Երբ նրանք երկուսն էլ լավ դրական ներդաշնակ ասպեկտացիայի մեջ են երկնքում, մեր կյանքում կարծես թե անձնական հարթակում ամեն ինչ կարգավորվում է։ Սիրելիներս, եթե դուք միայնակ եք, ապա ամսի 8-ին ունեք բոլոր նախադրյալները ուրեմն հանդիպելու այն միակին, ում դուք կտեսնեք ձեր կողքին երկար ժամանակ։ Այսինքն այստեղ չի բացառվում սիրահարվածություն, իսկ եթե դուք ունեք կողակից, ապա կարող է լինել շատ հաճելի սիրառատ օր, քանի որ այս երկու մոլորակները միանում են հենց ձեր 5-րդ ոլորտում։ Սակայն ամսի 14-ին Մերկուրի մոլորակը, որը դեռ ձեր 5-րդ ոլորտում է, այստեղ ընդդիմություն է կազմում Յուպիտերի հետ ձեր 11-րդ ոլորտում։ Սիրելի կույսեր, այս ընդդիմությունը կարող է բերել խնդիրներ կապված երեխաների հետ, միգուցե հիասթափություն կապված ընկերների կամ գործընկերների հետ, կամ կարող է լինել փոքրիկ բանավեճ, ինչու չէ նաև այստեղ եթե դուք ունեք չափահաս երեխա, ապա նրա հետ ուշադիր եղեք, որովհետև կոնֆլիկտը չի բացառվում։ Ամսի 17-ից արդեն Վեներա մոլորակը տեղափոխվում է 6-րդ ոլորտ եւ աստիճանաբար, տեսեք, մոլորակները սկսում են տեղաշարժվել դեպի 6-րդ ոլորտ, նշանակում է ամսի 17-ից սկսած արդեն աստիճանաբար կույսերը փորձում են տոներից հետո ուրախությունները դնել մի կողմ եւ հիշել, որ իրենք ունեն աշխատանք եւ պետք է աշխատեն։ Սակայն երբ Վեներան հայտնվում է 6-րդ ոլորտում, սա նշանակում է, որ հաճույքով եք աշխատելու։ Հնարավոր է ձեր աշխատավայրում նոր կին անձնավորություն հայտնվի, որի հետ կմտերմանաք։ Հնարավոր է այստեղ նաեւ, որ Վեներան 6-րդ ոլորտում ձեզ տրամադրի, որ դուք, ասենք, զբաղվեք ձեր առողջական հարցերով, առողջ ապրելակերպով,
Սիրելիներս, ամսի 18-ին նորալուսին է տեղի ունենում ձեր 5-րդ ոլորտում, որտեղ նորալուսինը այնտեղ նորություններ են, նոր հնարավորություններ են, նոր մարդիկ են, իսկ 5-րդ ոլորտը, նշեցի, սա մեր հաճույքների ոլորտն է։ Առաջին հերթին սա երեխաներն են։ Նշանակում է շատ կույսերի մոտ հնարավոր է երեխայի թեման իհայտ գա։ Եթե դուք ամուսնացած եք, սպասում եք փոքրիկի, հնարավոր է նա ծնվի արդեն այս օրերին, կամ դուք իմանում եք, որ դուք ծնող եք դառնալու։ Եթե դուք երեխայի ծրագիր չունեք, ապա այստեղ հնարավոր է, որ ինչ-որ աշխատանք ձեզ առաջարկեն, որը դուք, ասենք, երեխաների հետ կապված եք կատարելու։ Նաև այս նորալուսինը կարող է բերել ինչ-որ մեկին ձեր կյանք, որին դուք շատ թունդ կսիրահարվեք։ Ամսի 20-ն է շատ հետաքրքիր օր, սիրելի կույսեր, որովհետև այսօր ունենք միանգամից մի քանի ասպեկտացիաներ, բոլորն էլ բավականին դրական։ Նախ ձեր գլխավոր մոլորակ Մերկուրին էլ է տեղափոխվում արդեն 6-րդ ոլորտ, բերելով ձեզ աշխատանքային շունչ եւ տրամադրություն, այսինքն արդեն կարելի է ասել աստիճանաբար արթնանում եք այդ հանգստյան տոների մշուշից եւ սկսում եք արդեն ամբողջությամբ անցնել աշխատանքային գրաֆիկի։ Երբ Մերկուրին 6-րդ ոլորտում է, ակտիվանում է աշխատանքային գրաֆիկ, ակտիվանում են փաստաթղթերը, հաճախորդները եւ այստեղ ամսի 20-ից հետո առավել եւս դուք դա կզգաք։ Սակայն հենց նույն օր ամսի 20-ին ունենք Վեներա Պլուտոն միությունը։ Սիրելիներս, եւ Վեներան եւ Պլուտոնը երկուսն էլ ֆինանսական մոլորակներն են, Պլուտոնը մեծ ֆինանսների մոլորակն է եւ նշանակում է այս երկուսի միությունը ձեր աշխատանքային ոլորտում կարող է բերել շատ լավ աշխատանքային գործարք, շատ լավ աշխատանքի առաջարկ։ Եթե դուք աշխատանք եք փնտրում, ապա չի բացառվում, որ ամսի 20-ին ձեզ շատ լավ աշխատանք առաջարկեն։ Հենց նույն օրը նաև Մարս եւ Ուրան մոլորակների միջև է ստեղծվում տրին, սիրելիներս։ Ուրանը դեռևս 9-րդ ոլորտում է եւ պատրաստվում է այս տարի արդեն ապրիլ ամսին հավերժ լքել ձեր 9-րդ ոլորտը, սակայն օգտվեք այս առիթից, քանի դեռ այնտեղ է, որովհետև 9-րդ ոլորտը ձեր նշանի հանդեպ շատ լավ է տրամադրված եւ նշանակում է Մարսի Ուրանի այս տրին ասպեկտը կարող է բերել բավականին հաջող լուծում, ասենք ուսումնական ինչ-որ պրոցեսների, կամ ասենք դատական ինչ-որ պրոցեսների, կամ օտար երկիր մեկնելու ինչ-որ ծրագրերի, կամ ասենք ձեր վիզան կստանաք, կամ ասենք օտար երկրում եք կստանաք մշտական ուրեմն ապրելու, բնակվելու իրավունք։ Ամսի 23-ին արդեն Մարսն է տեղափոխվում ձեր 6-րդ ոլորտ եւ նշանակում է այստեղ ակտիվությունը, մեր էներգիան ամբողջությամբ տեղափոխվում է աշխատավայր։ Սիրելի կույսեր, Մարսը 6-րդ ոլորտում բավական հաջող է, սակայն այն կարող է նաեւ մի փոքր խնդիրներ առաջացնել կապված գործընկերների հետ, այնպես որ փորձեք այստեղ վերահսկել ձեր էներգիան։ Ամսի 26-ին Նեպտուն մոլորակը վերջապես լքում է ձեր 7-րդ ոլորտը, այնտեղից ձեր արևի նկատմամբ այն ընդդիմություններ կազմում եւ ներխուժում է ձեր 8-րդ ոլորտ 13 տարով։ Սիրելի կույսեր, այս մասին կխոսեմ 2026 թվականի ընդհանուր կանխատեսումներում եւ կնշեմ, թե ինչ փոփոխություններ կարող է բերել Նեպտունը ձեզ առաջիկա 13 տարիների ընթացքում։ Եվ ամիսը ավարտվում է ամսի 29-ի կրկին միությամբ Մերկուրի, Վեներա մոլորակները միանում են ձեր 6-րդ ոլորտում եւ այստեղ հնարավոր է ինչ-որ հետաքրքիր ինֆորմացիա ստանաք, նամակ ստանաք, որը կապված է կամ աշխատանքի հետ, կամ առողջ ապրելակերպի հետ, կամ ձեր մեջ ցանկություն առաջանա զբաղվելու, ասենք, ձեր ֆիզիկական կազմվածքով, կամ ինչու՞ չէ նաեւ այստեղ ձեր աշխատանքային գրաֆիկի հետ կապված ինչ-որ նորություններ լինեն։ Սիրելիներս, այսքանը հունվար ամսվա մանրամասը նկարագրի մասին, այժմ ես փորձեմ արդեն հերթականությամբ խոսել մեր 2026 թվականի ընդհանուր միտումների մասին։ Սիրելի կույսեր, նախ ուզում եմ խոսել առաջին հերթին 2026 թվականին տեղի ունեցող խավարումների մասին։ Ուրեմն տեսեք, հյուսային հարավային կետերը 2026 թվականին արդեն լինելու են առյուծ ջրհոս առանցքի վրա եւ նշանակում է շեշտը դրվելու է արդեն ձեր 6-րդ եւ 12-րդ ոլորտների վրա, ինչը հեռացնում է ձեզանից այն ամբողջ
կարելի ասել ցավոտ փոփոխությունների շարքը, որը կար 2025 թվականին, այսինքն այստեղ միգուցե եղել էին առողջական հարցեր, միգուցե եղել էին ամուսնալուծության հարցեր 2025 թվականին, սիրելիներս բաժանման հարցեր, ինչու՞ չէ նաև մոտիկ մարդկանց մահվան հարցեր կարող է լինել, սակայն այստեղ արդեն այդ տենդենսը, այդ միտումը աստիճանաբար մարում է, սակայն 2026 թվականի խավարումները լինելու են հիբրիդային, որովհետև նրանք ամբողջությամբ ուղղված չեն լինելու հենց ձեր 12-րդ, 6-րդ ոլորտների վրա։ Այստեղ նաև ունենք դեռևս խավարումներ, որոնք տեղի են ունենալու ձեր առաջին եւ 7-րդ ոլորտներում, նշանակում է պետք է պատրաստ լինեք, որ ձեր կյանքում դեռևս որոշակի փոփոխություններ լինելու են 2026 թվականին։ Առաջին խավարումը լինելու է փետրվարի 17-ին ձեր 6-րդ ոլորտում, այստեղ աշխատանքային ինչ-որ մի հարց կարող է, սա արևի խավարում է, սիրելիներս, արևի խավարումը բերում է մեր կյանք եւ այն ազդում է ոչ միայն հենց փետրվարի 17-ի վրա, այլ առաջիկա 3 ամիսների վրա։ Եվ այս արևի խավարումը կբերի ձեզ նոր աշխատավայրի, նոր աշխատանքային գրաֆիկի, ընդհանրապես նոր աշխատանքի հնարավորություն, նաև այստեղ հնարավոր է, որ փետրվարի 17-ի խավարումից հետո դուք ավելի լուրջ սկսեք զբաղվել ձեր առողջությամբ։ Հաջորդ խավարումը մարտի 3-ին տեղի է ունենում ձեր առաջին ոլորտում, այս դրան պետք է շատ լուրջ ուշադրություն դարձնեք, որովհետև սա լուսնի խավարում է, սա ավարտում վերջացնում է մի տանջող հարց, որը կար ձեր կյանքում։ Միգուցե դա կապված էր ձեր առողջության հետ, միգուցե դա կապված էր ձեր ֆինանսական ինչ-որ շատ մեծ թեմայի հետ, միգուցե դա կապված էր ձեր անձնական հարթակի հետ, սիրելիներս, երբ առաջին ոլորտում է լուսնի խավարումը, սա նշանակում է ինչ-որ մի բան պետք է հեռանա, ինչ-որ մի բանի վրա պետք է վերջակետ դրվի։ Հասկանում եք դուք, նշանակում է այստեղ չի բացառվում նաև ամուսնալուծություն, չի բացառվում նաև, որ այստեղ հրաժեշտ կտակ որոշակի ձեզ համար շատ հարազատ մարդկանց, բայց նրանք արդեն սպառել են իրենց դերը ձեր կյանքում եւ այստեղ հնարավոր է նաեւ, որ մարտի 3-ի խավարումը ձեզ դրդի որոշակի քայլերի դիմել, որպեսզի կարողանաք կայուն առողջություն ունենալ։ Հաջորդ խավարումները օգոստոսի 12-ին եւ օգոստոսի 28-ին են տեղի ունենալու, այսինքն օգոստոս ամսվան։ Առաջին խավարումը օգոստոսի 12-ից, սա ձեր 12-րդ ոլորտում է եւ արևի խավարում է։ Այն կարելի ասել էապես ձեր կյանքի վրա այնքան էլ չի ազդելու եւ 12-րդ ոլորտը առհասարակ փակ ոլորտ է։ Նշանակում է, թե դուք օրինակ ունեք գաղտնիքներ կամ ձեր կյանքում կա ինչ-որ մեկը, որի մասին չեք սիրում բարձրաձայնել, նրա հետ կապված կարող են ինչ-որ հարցեր կամ ինչ-որ խնդիրների հայտ գալ օգոստոսի 12-ից հետո։ Սակայն այս խավարումը այն ձեզ վրա չի ազդելու, այն ավելի շատ ազդելու է օգոստոսի 28-ի խավարումը, որովհետև այն տեղի է ունենում ձեր 7-րդ ոլորտում եւ այն լուսնի խավարում է։ Լուսնի խավարումը սովորաբար տանում է մեզանից։ Լուսնի խավարումը սովորաբար վերջակետ է դնում։ Սիրելիներս, 7-րդ ոլորտը սա մեր կողքի մարդիկ են եւ այստեղ պետք է շատ ուշադիր լինեք, որ եթե դուք ասենք ամուսնացած եք եւ չեք ցանկանում բաժանվել ձեր սիրելից, ապա օգոստոս ամսին շատ ուշադիր եղեք, որպեսզի չունենաք այն լուրջ կոնֆլիկտը, այն լուրջ խնդիրը, որը կտանի հենց դրան։ Կամ այստեղ նաև հնարավոր է որոշակի մոտիկ հարազատ մարդկանց հետ ինչ-որ վերջակետ դրվի փոխհարաբերությունների վրա։ Համենայն դեպս 7-րդ ոլորտը մեր կողքի մարդիկ են եւ ձեր կողքի մարդիկ փոխվելու են, այսինքն ձեր շրջապատը փոխվելու է օգոստոսի 28-ից հետո։ Երկրորդ ուրեմն իրավիճակը, երկրորդ կարևոր իրադարձությունը, որի մասին կխոսեմ, իհարկե հետընթաց Մերկուրին է։ Սիրելի կույսեր, Մերկուրին ձեր գլխավոր մոլորակն է եւ այն ինչպիսի ասպեկտացիա, ինչպիսի ընթացք, որ ունի երկնքում, այն անմիջականորեն ազդում է ձեր կյանքի վրա։ Եվ փառք Աստծո, 2026 թվականին 3 անգամ է Մերկուրին լինելու հետընթաց, սովորաբար նորմա է համարվում մինչև 4 անգամը։ Այս անգամ Մերկուրին քիչ է լինելու հետընթաց։ Առաջին անգամ այն լինելու է հետընթաց փետրվարի 26-ից մինչև մարտի 20 ընկած ժամանակահատվածում։ Այս արանքում հիշում ենք, որ մենք ունենք նաև խավարումներ, նշանակում է մեր ուղեղը բավականին մթագնած է, մենք սթափ չենք դատում, եւ այս խավարումը ներողություն, այս հետընթացը տեղի է ունենում ձեր
7-րդ ոլորտում։ Ուշադիր եք լինում, որպեսզի ճիշտ հասկանաք ձեր կողքի մարդկանց։ Հաջորդ հետընթացը լինելու է հունիսի 29-ից հուլիսի 23-ը ընկած ժամանակահատվածում ամառային ամիսներին։ Սա 11-րդ ոլորտում եմ եւ այստեղ ուշադիր եղեք on-line վաճառքի հետ կամ on-line գնումների հետ գումար կորցնելու վտանգն է շատ, ինչու՞ չէ նաեւ ընկերական շրջապատում ինչ որ տարաձայնություններ կարող են լինել։ Եվ երրորդ հետընթացը Մերկուրի հոկտեմբերի 24-ից նոյեմբերի 13-ն է լինելու, սա լինելու է ձեր երրորդ ոլորտում, սիրելիներս, եւ նշանակում այստեղ ինչ որ հարցեր կապված փաստաթղթերի հետ, կապված ավտոմեքենայի առք ու վաճառքի հետ, սրանք նորից կարող են գլուխ բարձրացնել ձեր կյանքում։ Հիշեցնեմ, որ հետընթաց Մերկուրիի ժամանակ կարևոր առք ու վաճառք չենք իրականացնում, ինչու՞ չէ նաեւ պլանային վիրահատության չենք գնում, հատկապես եթե այն գեղեցկությանն է վերաբերում։ Երրորդ կարևոր իրադարձությունը խոսելու եմ բարձր մոլորակների Սատուրնի եւ Նեպտունի մասին։ Նշեցինք, որ հունվարի 26-ից Նեպտուն մոլորակը տեղափոխվում է ձեր 8-րդ ոլորտ եւ այստեղ լինելու է 13 տարի։ Սիրելիներս, դա շատ լավ է ձեզ համար, որովհետև Սատուրնը նույնպես փետրվարի 14-ին լքելու է ձեր 7-րդ ոլորտը։ Շատ կույսերի մոտ ինչ-ինչ պատճառներով չէր ստացվում անձնական կյանքը, ինչ-ինչ պատճառներով չէր ստացվում փոխհարաբերությունները հաճախորդների հետ կամ պակասել էին հաճախորդները վերջին մի քանի տարիների, 2-3 տարիների ընթացքում։ Դա Սատուրնի ազդեցությունն էր ձեր 7-րդ ոլորտի վրա։ Սատուրնը սիրում է սահմանափակել, դժվարացնել, քչացնել մեր հնարավորությունները։ Սակայն Սատուրնը լքում է ձեր 7-րդ ոլորտը եւ 3 տարով մուտք է գործում 8-րդ ոլորտ, որտեղ լինելու է Նեպտունը շուրջ 13 տարի։ Եվ այս երկու գիգանտները, սիրելիներս, միանում են փետրվարի 20-ին, նշանակում է այս երկուսի միությունը այնքան հազվադեպ երևույթ է երկնքում, որ այն իրոք ազդելու է ձեր կյանքի վրա եւ 8-րդ ոլորտը մեծ ֆինանսական հարցերն են, եթե դուք ունեք բանկային ինչ որ հարցեր, գործարքներ, ապա համենայն դեպս այս օրերին, փետրվարի 20-ի մոտակա օրերին կարող եք այդ հարցը շատ հաջող կերպով, շատ անակնկալ կերպով լուծել։ Ու առհասարակ առաջիկա 3 տարիների ընթացքում շատ ուշադիր եք լինում, որովհետև Սատուրնը փորձելու է ձեր ֆինանսական դաշտը այս պահին արդեն փետրվարից սկսած փորձելու է այդտեղ սահմանափակումներ առաջացնել, այսինքն եթե դուք բանկային հարցեր ունենաք կամ ինչ որ վարկերի, հիպոթեկի, ժառանգության հետ կապված հարցեր ունենաք, այստեղ կարող է առաջացնել խնդիրներ Սատուրնը։ Սիրելիներս, 4-րդ կարևոր իրադարձությունը Ուրան մոլորակն է, որը մուտք է գործելու ձեր 10-րդ ոլորտ ապրիլի 26-ին եւ այնտեղ լինելու է մինչեւ 2033 թվականի մայիս ամիսը։ Դե ինձ սիրելի կույսեր, կարելի է ասել պինդ բռնեք ձեր աթոռները, որովհետեւ այստեղ հնարավոր է շատ կույսերի մոտ պաշտոնանկություն լինի, եթե դուք բարձր պաշտոն եք զբաղացնում, ինչպես նաեւ այստեղ կամուսնալուծությունները կարող են շատանալ, որովհետև Ուրանը սիրում է ցնցել մարդու կյանքը եւ դարձնել մարդուն ըմբոս եւ հեղափոխական։ Եւ սիրելիներս, այստեղ առաջիկա 8 տարիների ընթացքում մինչեւ 2033 թվականը, մինչեւ մայիս ամիսը 2033-ի, ուրեմն այստեղ Ուրանը ցնցելու է ձեզ, ուշադիր եղեք Ուրանի ասպեկտացիաներին երկնքում։ Վերջին իրադարձությունը խոսում եմ Յուպիտերի մասին։ Յուպիտերը մինչև 2026 թվականի հունիսի 30-ը ձեր 11-րդ ոլորտում է, բերում է ակտիվ շփումներ ընկերական միջավայրում, սակայն հունիսի 30-ից արդեն կտեղափոխվի ձեր 12-րդ ոլորտ եւ այստեղ սիրելիներս Յուպիտերը 12-րդ ոլորտում կարելի ասել գրեթե չի ազդում ձեր կյանքի վրա, որտեղ այն փակ ոլորտ է, եթե ինչ որ մի բան էլ ավելանա ձեր ներաշխարհում, կլինի դա գաղտնի սեր, կլինի դա ինչ-որ աշխատանք, որը մարդկանց հետ շփում չի պահանջում, ապա այդ մասին միայն դուք կիմանաք։ 12-րդ ոլորտում Յուպիտերը կլինի մինչև 2027 թվականի հուլիսի 26-ը։ Դե ինձ սիրելիներս, այսքանը ձեր ուրեմն 2026 թվականի կանխատեսումների մասին, կհանդիպենք հաջորդ հոլովակում, առայժմ